Վերջին տարիներին մեզ շատ մեղադրում են նրանում, ասում են, որ այս կառավարությունը ուզում է, որ մենք հրաժարվենք մեր պատմությունից։ Այս կառավարությունը ուզում է հրաժարվենք, որ մեր ինքնությունից։ Այս կառավարությունը ուրանում է պատմական Հայաստանը։ Իսկ ճշմարտությունը ուղիղ հակառակն է, որովհետև իրականում այդպիսի հասկացություն կա, չէ՞, թե որ պատմության դասերը պետքա սովորել։ Պատմության դասերը, մեր պատմության դասերը։ Ես այդ մեր պատմությունը կարդալով անդադ փորձում էի գտնել ո՞րն է մեր պատմության դասը, ինչ դաս է մեզ տալիս մեր պատմությունը, հայոց պատմությունը, հայ ժողովրդի պատմությունը, Հայաստանի պատմությունը, եւ այդ պատմության վերընթերցման արդյունքում իմ եզրակացությունը մեկն է, որ մեր պատմությունը մեզ ասում է՝ մի կրկնեք ինձ, սովորեք, սերտեք, բայց մի կրկնեք ինձ, մի կրկնեք այդ անընդհատ կորցնելու, բայց ինչը, էս էլ է շատ կարևոր, կորցնելու ինչը, պետությունը։